Մեր գործընկերների քանակը սնգի պես կաճի, ապրին անձրևները։ Ունենք նոր գործընկեր Fixit շինանյութի խանութը, որը մեզ տրամադրելու է երկաթյա պրոֆիլներ ջարդուփշուրի կարկասը հավաքելու համար։ Հիշեցնեմ, մենք քաղաքից տեղափոխվել ենք գյուղ, մեր ձեռքերով տնակ կառուցել, իսկ հիմա բիզնես ենք հիմնում, որտեղ ազատվելու եք սթրեսից ու լցվելու եք նոր էներգիայով։ Նախապատրաստական աշխատանքները արդեն սկսել ենք։ Մեր հետևորդներից Աշոտը Ամասիայից հողային գործերի համար մեզ տրակտոր ուղարկեց, որի ղեկին իր գործի վարպետ Տոլիկն էր Աշոցքի։ Կես խոսքից մեզ հասկացավ ու սկսեց ձևափոխել մեր լանդշաֆտը։ Հիմա արդեն ունենք ճանապարհ դեպի մեր հողատարածքի բարձրադիր հատված։ Ու ամենակարևորը, մաքրեցինք ջարդուփշրի համար նախատեսված տարածքը։ Հենց մեր սիրելի անձրևները դադարեն, կսկսենք զոդման աշխատանքները։ Սվարք են, էլի։ Եթե տեխնիկա է պետք, զանգեք Աշոտին էս համարով։ Այսպես մնաց ձեռք բերել սվարկի նոր ապարատ, հինը գնաց այն աշխարհ պիցցայի վառարանը սարքելու ժամանակ, ու OSB կամ պրոֆնաստիլ կարկասը փակելու համար։ Դարձեք մեր գործընկերը, ինչպես Ռեյկոն, Արևի Մարտիկ ու Ֆիքսիտը։ Չմոռանաք բաժանորդագրվել։ Մենք գյուղում մեր ձեռքերով բիզնես ենք կառուցում, հավատալով, որ այն հաստատ աշխատելու է։